մեր աշխատակիցներն երսում են ու չեն կարողանում դուրս գալ։ Այնքան որքան պետք է, որքան պետք է ցույց տալու համար բոլորին, որ Նիկոլ Փաշինյանը Հայաստանում իշխանություն չունի, որ իշխանություն ինչպես իշխան հրասել պատկանում է Ֆրանսիա հրապարակում հավաքվող հայ ժողովրդին, այլ քաղաքացիներից, որոնք մնացել են այս շենքում, իհարկե ներողություն խնդրում ենք անհարմարությունների համար, բայց վստահաբար այս պայքարը նաև իրենց համար է, իրենց երեխաների և ընտանիքների համար է։ Չեմ կարծում, որ մեծ պատիվ է աշխատել մի քաղաքապետի իշխանության ներքո, ում անունը ժողովրդի 99%-ը չգիտի։ Իդեպ քաղաքապետը, եթե մի քիչ քտիցակ ունենա, հիմա լավ քայլ կարող է անել, քանի որ իրեն ոչ ոք չգիտի, կարող է հիմա միանալ ժողովրդի և ժողովրդի իր անունը վանկարկելով, իր անունը բարձրաձայնելով, շնորհակալություն հայտնելով իրան հայտնի կդարձնի։ Հակառակ պարագայում նա դատապարտված է մնալ միջանկյալ, այսպես ասած, դերածո միջև քաղաքապետի ընտրություններում Նիկոլը հերթական սեփական ուսապարկին կփորձի կարգել այստեղ աթոռին, եթե իհարկե իրեն հաջողի այս ժողովրդական ընդվզման դեմ առնել, ինչը չի հաջողվելու բնական է։ Մենք տեսնում ենք, որ աշխարհի ցանկացած վայրում Նիկոլի ոտքերի տակ հողը այրվում է, այն Սարոյանը գրում էր, չէ՞, որտեղ երկու հայի կլինի, այնտեղ փոքրիկ Հայաստան կծվի, հիմա դրա ռեմիքս տարբերակը ժամանակակից հետևյալն է, եթե Սարոյանը կենդանի լիներ և իր հերթական դասական ստեղծագործությունը գրեր, կգրեր, որտեղ երկու հայ կլինի, այնտեղ Նիկոլ Փաշինյանի համար աշխարհի ցանկացած վայր Սյունիք կդառնար։ Պարոն Աշոտյան, նաև մեծաթիվ ոստիկանական ուժեր են կուտակված, ինչպես նաև անընդհատ ավելանում է նրանց ուժը, ըստ ձեզ որևէ բախում տեղի կունենա կամ ոստիկանությունը ուշ կկիրառի քաղաքացիների նկատմամբ? Հայտարար ոստիկանության շարքերում ինչպես հազարավոր հայ տղեր կան, որոնց սրտով է այս պայքարը, որոնք հոգնել են Նիկոլ Փաշինյանի խելագար հրամանները կատարելուց, որոնք հոգնել են ժողովրդի դեմ դուրս գալուց, բայց կրակն են ընկել են փաստի պատճառով, որ Նիկոլ Փաշինյանը իր դասարանցում դրել է ոստիկանապետ, ոստիկանության շարքերում կան նաև մարդիկ, ովքեր համահանել են, դրանք շատ չեն, բայց նրանց դեմքերը ֆիքսված են, և վստահ եմ, հասարակական հանրային պարսավանքը իրենց ուղեկցելու է ողջ կյանքի ընթացքում, իսկ իրավական հետևանքները իրենց արարքների վստահ եմ նույնպես իրենց սպասել չեն տալու։ Ես ձեզ հետ խոսում եմ ու զուգահեռ աչքի տակով նայում եմ, եկեք գնանք տեսնենք ինչ է կատարվում։ Հարգելի հեռուստադիտողներ, ինչպես տեղեկացանք, դիմադրության շարժման ակցիայի մասնակիցները բացում են քաղաքապետարանի փակված մուտքերն ու ելքերը։